Արցախը, բացի իր այսպես մոգական ուժով, իր ամբողջական էներգետիկայով, խորքի մեջ եմ, հա, ասում, իր գեղատեսիլությամբ, իր հարստությամբ, իր առաքինությամբ, իր հզորությամբ, Արցախի ռազմավարական նշանակությունը ցավալիորեն, եւ սա բոլորին ա վերաբերվում, հա, ես եւ նաեւ ինչու ոչ ինձ, առաջին հերթին թող ինձ լինի, չնայած ես այդ ուղղությամբ մաքսիմալ փորձել եմ ինչ որ հնարավոր է մարդկանց ուղեղներին հասցնեմ ժամանակի ընթացքում։ Ինձ թվում է, որ տասնամյակների ընթացքում մենք այդպես էլ չկարողացանք մեր հասարակության ամբողջական շերտին, բոլոր խավերին հասցնել, որ բացի այդ գեղեցիկ փաթեթավորումից, այդ ռազմավարական խորքը, թե Արցախը իրենից ինչա ներկայացնում։ Աշխարհի համար։ Աշխարհի համար։ Դուք եկեք հիմա ընդունենք, չընդունենք, մենք կոնֆլիկտոլոգիաների մեջ չենք էլ ուզում խորանանք, ոչ էլ կոնսպիրոլոգիաների մեջ։ Բայց ժամանակագրական առումով վերցրեք Արցախի անկումից հետո ինչեր ա եղել տարածաշրջանում։